Գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանը կյանքի ուսուցիչ համարում է հորը, որի կյանքը ճանաչելու պարզդասերն ուղեկցում են իրեն ծնված օրից։ Մեր երկրի առաջընթացը պայմանավորում է հոգևոր բարոյական մթնոլորտի ձևավորմամբ։ Դժվարին իրավիճակում հայտնվելիս դիմում է Աստծուն։ Տպավորիչ պահեր շատ են եղել նկարչի կյանքում, և դրանք նույնքան անկրկնելի են, որքան ծագող արևն ու մայրամուտը իր կտավներում։ Ժողակատ հեռուստանկերության եթերում օր 6-րդն է, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել են գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանին։ Ողջույն ձեզ, պարոն Աղաբաբյան։ Դուք ձեր գեղանկարչության մեջ լայնորեն անդրադարձել եք մեր բնաշխարին, մեր երկրի երկու հատվածներով, երկու մասերով, թե Հայաստանի Հանրապետության, թե Արցախ աշխարի։ Մեր հայրենիքի գույներն են շատ այսպես փոխփողում ձեր գեղանկարների մեջ, որտեղ իշխում է դեղինը, կապույտը, կարմիրը, սա մեր եռագույնի գույներն են։ Դուք դա նկատում եք մեր բնության մեջ վառ արտահայտված, ասենք ինչու կանանչ շատ չկա, ինչու գիտեք, մյուս գույները իսկականից մեր երկրում գերիշխողը այդ երեք գույնն են։ Եվ ընդհանրապես այդ երեքն են գույն, մյուսները երանգներ են։ Սուրբ երրորդյան գույնն է, առաջ անգամ լսում, հա, կարմիր է Աստծո գույնը, կապույտ Քրիստոսի, ծիրանին Սուրբ Հոգու գույնն է, դուք պիտի իմանաք դա։ Եվ դրանք են գույները, ֆիզիկայի օրենքներով են դրանք, այսինքն եթե ենթադրենք կանաչ գույն չունես, կապույտով և դեղինով կարող ես կանաչ ստանալ, և այդպես լիքը երանգներ խառնելով իրար, որ մնացյալը երանգներ են, այդ գույնանկարի առումով, իսկ գույնի առումով և գույնի ես ակտիվության առումով մեր երկիրը դրախտավայր է իսկական, և սար և ձոր, ուժեղ արև, ուժեղ ստվեր, բնականաբար, կներեք շարունակեմ, մեր երկրից մի քիչ վերև ենք բարձրանում, սկսում է բան անել, արևը պակասել։ Բայց մեր երկիրը շարունակվում է դեռ գոնե ճավախքով։ Ես այս կողմով չեմ ասում, այն կողմով եմ ասում, այդ մեր երկիրն է, այս մեր երկրից այն կողմն եմ ասում, ներքև ենք իջնում, սկսում է շոքը, չէ, տափաստանային գոտի և այլն, ու ենթադրենք օրինակ բանում, օրինակ ես Պետերբուրգում նկարում էի, արևը մի թեթև սենց բացվել էր և այլն, բան Ալեքսանդր Գրիգորյան ունենք, մահացավ պարիքրով մարդեր, ասում ես Պետերբուրգում էի սովորում ուսանողական տարիներին, ասում հետո որ դրանց արևը բացում էր, ասում է, ըհը, ձեր ճրակը վառվեց, հիմա ես նկարում եմ, գույն եմ ուզում տեսնեմ, սա մոնոխրոն է, մի կերպ դնում եմ, էլիս ինձ այդ գույները, մի քիչ ակտիվացնում եմ, բան, այսինքն այդ գույնատեսության, գույնի թակավորության առումով էլ է հրաշք մեր չքնաղ Հայաստան հայրենիքը, էլի իսկապես ակտիվ է այդ գույները, ես ինձնից չեմ հնարում, ինձ հաճախ են այդ հարցը տալիս, որ միթե այդքան ակտիվ է, այո, Մոսկվայում ցուցահանդես էի բացել, նրանք ովքեր Հայաստանում եղել էին, օտարազգիներ, նրանք ասում էին, ահա Հայաստան, ահա սա է Հայաստանը, իսկ նրանք ովքեր ուր չէին եղել, ասում այսպիսի գույներ հնարավոր չի, որ լինի, այդ հեքիաթը ոչ թե ինձնից է գալիս, այլ մեր երկրից, մեր չքնաղ Հայաստանից։ Լավ, բայց ընդհանրապես բնությունը և մանավանդ գույները, գունային երանգները, մարդու հոգեվիճակի, ապրելակերպի, մտածումների, տեսիլքների վրա մեծ ազդեցություն են ունենում։ Ինչից է, որ մենք այսքան գորշ քաղաքներ ենք սարքել, գորշ բնակավայրեր ենք սարքել, անհատական տեսնում ենք հրաշք ճարտարապետություն ունեցող տներ կան, կառույցներ կան, բայց չի, չեն համադրվում։ Հիմա նայեք, այդ դեպքում ես մի քաղաք, որ գույն ունի, Գորիսն է, որ կարելի է վերևից նայել և տեսնել, որ գույն ունի այդ քաղաքը, Գյումրին վերևից չեմ տեսել, թեև գույնին է, Գյումրին էլ ինչ-որ… Հիմա դուք ասեցիք Գարսի մասին, չէ, հիմա թվարկում… Գարսն էլ եմ տեսել Բերդից և բավական գույն ունեցող քաղաք է։ Հիմա ասեմ, հայկական քաղաքները, որ հիմա թվարկեմ, դրանք են, Թիֆլիսը, Գարսը, Գյումրին, Գորիսը և ավերակ Շուշին,
Մնացյալ ինչ որ ունենք քաղաք Երևանն էլ հետը։ Սովետական ժամանակվա քաղաքներ են, ստեղծված քաղաքներ են։ Գորշ մի օրինակ, միատեսակ քաղաքներ են։ Իսկ հայկական քաղաքաշինական ճարտարապետություն, որ այսօր կարող ենք տեսնել, դա հին Թիֆլիսն է։ Գյումրին քանդվեց, բայց ինչ որ չափով տեսնում եմ։ Ես շարք եմ արել այդպեսին, էլի։ Շուշիում էլ կա, ճիշտ է։ Շուշին էլ է, տեսակով է, սպիտակ, այդ մարմարը նման հրաշք է, հեքիաթային։ Եվ քաղաքաշինությունը, այդ տները, բաները, հարմարավետությունը ներքին բակերով, բալկոններով եւ այլն, շատ հրաշք է։ Շատ հրաշք է։ Ուղղակի այս ինչ որ մենք տեսնում ենք այս տարիների ընթացքում, սովետական բաներն են, այդ ինչ են ասում, այդ կուբիկներ, կուբիկներն են, հա։ Հիմա փորձում են ինչ որ Երևանում ինչ որ անձեռագիր բաներ են անում, կարծես թե մեկը հայկական է, մեկը մի քիչ հայկական է, մի քիչ չգիտեմ ինչական է, բանն է։ Մի ընդհանուր ձեռագիր չկա այդ քաղաքաշինական ճարտարապետության, որ ասես, այ այս բնորոշ օրինակ ընդհանրեն խոսեցինք Գորիսի մասին։ Հրաշք է։ Հիանալի են բաները, իրենց դարպասները կամարով եւ այլն, տաները իրենց ձևի մեջ, ծառագերի քարը այդ մեջտեղի սվաղը հանած, այսինքն ամեն ինչը նշանակություն են տվել, ամեն ինչը համ էսթետիկան են ողել, համ հարմարավետությունը։ Իսկ քաղաքը բնակի չէ Կերտում։ Մեր հայոց մշակները հիմնականում գյուղում ծնված մեծացածներն են։ Գրողներ, նկարիչներ եւ այլն, եւ այլն։ Եվ պատճառը իմ կարծիքով նրանում է կայանում, որ իրանց առաջի շփումը, կոնտակտը տեղի ունեն բնության հետ։ Սարերի, ձորերի, վանքերի, հին ճարտարապետության եւ այլն։ Մի քանիսին թվարկենք, արդեն պարզ կդառնա, էլի, օրինակ Հովհաննես Թումանյանը, Համո Սահյանը, Հրանտ Մաթեոսյանը եւ այլն։ Բակունցը։ Բակունցը, Բակունցի տունը տեսեք ինչ սիրուն տուն է։ Այդ տանը ծնված մարդը մեծացած ոնց կարա այդպիսի հզոր էսթետիկա չունեն, օրինակ, ալպյական մանուշակը եւ այլն։ Ես հիշում եմ, ուրեմն Մարտիրոս Սարյանը նամակ էր գրել Թամանյանին Փարիզից, նամակ էր գրել, ու ասում է, ես քեզ մոռացա ասեմ, Հայաստանում ուրեմն ամռանը շոգ է լինում, ձմռանը ցուրտ է լինում, ու ասում է, շենքերը սարքելու ժամանակ իմ նկատի ունեցի, անպայման բալկոն թողա, որ մարդիկ ամառվա շոգից կարողանան տեղ գտնել, պահպանվելու եւ այլն։ Ընդդեմից նամակով ասում է, գիտե, այսպես կտանես, որպեսզի քաղաքի մեջ ջրի կոլորշիացում լինի եւ կարողանան կայգիները, ասենք, այնտեղ նայում ուսումնասիրում էր, օգնում էր իր այդ մտածողության տեսակը, օրինակ Սարյանը։ Սարյանը օրինակ Իսահակյանին բանում Վենետիկում հանդիպեց, պատահական սրճարանում հանդիպեց, ցանոթացավ ծան եւ այլն, համոզեց, որ կա Հայաստան։ Ինչ որ ճշմարիտ է, դա պիտի խոսենք։ Շատ երկար ժամանակ դրա մասին խոսում էին նամակագրություն եւ այլն։ Իսահակյանը վերջապես ցանկություն հայտնեց տեղափոխվել Հայաստան։ Սարյանը այն ժամանակ վարձով էր, դու չունես։ Ասես մի տարի որ համբերես, մի թե երկու տարի, քո համար շենքը պատրաստում։ Այդ շենքը պատրաստենք, որ գաս քո տանը լինես։ Ու այդպես Իսահակյանի տունը սարքեցին, վերջացրին, հրավիրեց, եկավ, Իսահակյանը սիրուն վայելեց այդ տունը, իսկ Սարյանը շատ երկար տարիներ դրանից հետո էլ վարձով էր ապրում։ Այսինքն այդ գիտակցությունը հայ մարդու, հայ մտավորական արվեստագետի բանը, մենակ նկարիչ չէր, հայ մարդ էր, որը որ օգնում էր երկրի պետության կայացմանը, ուսումնարանը կարող սարքեց, հիմնեց, դրեց իր ընկերոջ անունով, կարող էր իր անունով դնել, չէ՞, Փանոս Թերլեմեզյան, Ֆիդայի նկարիչ Փանոս Թերլեմեզյանի անունով դրեց։ Ազգային պատկերասրահի հիմքերը փոխանակ իր նկարչությամբ զբաղվեր Փարիզում, գնացել տարբեր նկարիչներին համոզում էր, որպեսզի նվիրատվություններ անեն։ Եվ արեցին, ահռելի մեծ հավաքածու հավաքվեց այդ տարիների ընթացքում։ Էդ էլ էր հայը։ Հիմա ինչ եղավ այդ հայը, այսօր կա։ Ուղղակի դրան չենք տեսնում։ Մեր լուսաօքի Գարեգին առաջինը որպես 8-րդ մահացու մեղք նշում էր անտարբերությունը։ Մեր հասարակական կյանքում դա շատ վառ է արտահայտված։ Իմ կարծիքով այսօր դա նույնիսկ քաղաքականություն է դարձել։ Ուղղակի բանի տեղ չտնել։ Օրինակ այսքան խոսում ենք, չէ՞, շուտ բաների մասին։ Կարող են ասեն, ճիշտ չեք ասում, սխալվում եք, ես ի՞նչ տեղը սխալվեցի, կամ հակադարձեն ինչ-որ ձևի մեջ բան։ Անտարբեր, այսինքն ասել ես, չես ասել մեկը։ Այսինքն դա դարձել է քաղաքականություն,
վերաբերմունք, որ դրանով հարցերը փակվում է վերջ։ Ասում են մարդ է ինչ ճանցագործություն արել, ուղիղ մեղադրանքներ են գնում։ Հերոստատեսությամբ, թերթերով եւ այլն։ Մարդ է ինչ մեղադրանք արել, նույնիսկ փաստեր են վերում, ասում են փաստեր ունենք։ Որը որ ինչ որ չափով մեր օրերում անձնանամխել է, ենթադրենք։ Ուղղակի անտարբերություն։ Փոք գոնե հակառակը չեն մեզ բանանում ապացուցում։ Եղած չեղած։ Իսկ դա այ հենց այդ երևույթները արտագաղթի հենք են դառնում։ Մարդիկ հեսթափվում են, հոգնում են այլևս։ Իրենց ոչ պաշտպանված են զգում։ Դրանք երևույթներ են, որոնք որ պիտի կանխել, քանի ուզում են երկիր ունենալ։ Մի լավ օրինակ կա մեր կյանքից կամ ընդհանրապես մարդկության կյանքից, նավի օրինակը։ Ավետարանում կա այդ պատկերը, որ աշխարհը նման է ծովի, իր ալիքներով, փորձություններով, խաղաղությամբ, ալեկոզությամբ, հանդարտությամբ, եւ մենք որպես մարդ եւ որպես հասարակական նաեւ միավոր հասարակության մեջ որպես անհատ, այդ նավով այդ աշխարհի մեջ ճանապարհորդում ենք։ Մեր աղոթների մեջ էլ այս պատկերը շատ արտահայտված է։ Տիրոջը խնդրում ենք, որ մեզ խաղաղ նավահանգիստ առաջնորդի եւ այլն։ Հիմա տեսեք, պատկերացրենք, նավի մեջ կան բազմաթիվ սենյակներ եւ ամեն մեկը մենակ կամ իր ընտանիքով այդ սենյակներից մեկը զբաղեցրել է։ Հանկարծ մեկը որոշում է, որ իր սենյակից դեպի ծովը նայող պատը պիտի ծակի։ Հիմա նավի մեջ գտնվող մյուս բնակիչները կարծականք են բնականաբար։ Այո։ Չէ, որտեվ եթե ծակվում է այդ մարդու պատը, բոլորը կործանվում են։ Հիմա մենք մեր հասարակության մեջ շատ անտարբեր ենք դարձել եւ ավելի, կասեմ, մեկուսի երջանկության, այսպես բան ունենք, այդ հակվածությունը ունենք, մոռանալով, որ մեկուսի երջանկությունը չի կարող երջանկություն չի լինում, որովհետև այո, եթե երջանիկ ես հասարակական ամբողջ, եթե դու հարուստ ես եւ կողքը ծայրաստիճան աղքատ է ապրում, մի օր կամ քեզ թալանելու է կամ մի վնաս հասցնելու է, չէ՞, որովհետև կամ եթե դու մարդ ես, դու ոնց կարող ես կուշտ փորով սնվել այն մարդը։ Լավ, դեռ այդ բարոյական բանը մի կողմ դնենք, բայց հենց իր շահից ելնելով, հա, չէ՞, պալատը եւ կողքը ապրում է մեկը, ով, չգիտեմ, ոչինչ չունի։ Կորսներու բան էլ չունի։ Լավ, ինչքան կարելի է թիկնապաներ դնել եւ այդ տունը հսկել։ Մի օր, չէ, մի բան կլինի, մի հարցակում կլինի, մի թալան կլինի, մի։ Ինչու՞ ժամանակները ցույց են տալիս, որ կեսարներ, չէ՞, որ ասեց, ինձ թաղելու ժամանակ ցերքերս կբարձած կնա, կթաղեք, որ տեսնեն, որ ոչինչ չեմ տանում այդպես։ Կեսարը չէ մանա։ Հույնը Մակեդոնացին։ Ձերքերից բարձած, որ ամբողջ աշխարհն էր գրավել, չէ՞, որ տեսեք, որ ոչինչ չեմ տանում ինձ հետ։ Թիֆլիսի հետ կապված լավ օրինակ կա։ Մեր առաջի կինոն կարող էր ավելի շուտ նկարվել։ Բեկնազարյանը, Համո Բեկնազարյանը նամուսից առաջ պետք է նկարեր հին աստվածները։ Ահա։ Եվ գումար չգտավ, Թիֆլիսի բարերարները չտվեցին։ Ուր են այսօր այդ բարերարների տները, հարստությունը, չէ՞, այս բանը գոնե լավ պատմության մեջ կհիշվեին, որ առաջին կինոն ավելի վաղ է եղել, քան այն ինչ որ այսօր կա։ Հիշու՞մ եք բանը, Ձորի Միրո ֆիլմը, Սոսար 20-որ խաղում է, վերադառնում է Արեմցյան Հայաստանից, ասում է, շուրա գալիս, ասում, երգիրետում թողիր Միրո, շունուգելին թողիր երգիրետ Միրո։ Այսինքն մենք թողում ենք, վերցնում են, կոտորվում ենք, կոտորում են։ Չկոտորվեցինք հիմա, չկոտորեցին, զենք վերցրին, կարողացանք պաշտպանվել։ Հիմա մենք բարձրաձայն ենք, կհաղթենք, լռենք, անտարբեր լինենք, կկործանվենք նորից։ Ես խնդիրները ուղիղ եմ տեսնում։ Այն բաները, ինչ են ասում, դեմագոգիա են անում, քաղաքականություն, իրականում քաղաքականություն գոյություն չունի Հայաստանում։ Ոչ ներքին քաղաքականություն գոյություն ունի, ոչ էլ արտաքին։ Մենք պատուգները տեսնում ենք։ Եթե ժողովրդին ստորացնել է քաղաքականությունը, ուրեմն գոյություն ունի։ Եթե երկիրը իր անկախական բոլոր վիճակներից այլ գնալով
ձերբազատվում է, դառնում է ուրիշի ընտակառույց, ուրեմն էդ էլ գոյություն չունի։ Այսինքն այս խնդիրները, որոնց մասին դի բարձրացնել առանց հետին նպատակով եւ հետին մտքերի։ Ես մի հանգամանք հաշվի առնենք։ Այս երկրի ամենամեծ ռեսուրսը ինչն է, կամ ով է մարդը։ Մարդը։ Լավ։ Որը արտագաղթում է այստեղ։ Մարդը։ Ինչպիսի վերաբերմունք կա մարդու նկատմամբ։ Այս վերաբերմունքի որակական աստիճանից էլ կարելի է որոշել, թե ինչպիսի ընթացք ունենք մենք։ Եվ արդյոք չեն գործում ուժն է ծնում իրավունքը անհատական մակարդակի վրա, եւ ով գումար ունի նաե վճարում, չէ՞ նաե պատվիրում այս սկզբունքը։ Այսինքն մարդ արժեքն է այստեղ կարևոր, եւ մարդ, հետո հայ մարդ, չէ՞, այստեղ ի վերջո հայրենակիցներ ենք եւ միատար ազգ է։ Այդ առումով հուշեցի, ես իմ բան եմ ուզում ասեմ, մարդ ու հայը։ Ուրեմն ես մի առիթով ասել էի, հիմա ուզում եմ կրկնեմ։ Եվ ուզում եմ բարձրաձայնեմ, որովհետև խճողում շատ է տեղի ունեցել։ Ժամանակներ են եղել, որ մարդուն ներկայացրել են որպես հայ, ազնիվ կերպարին ներկայացրել են որպես հայ։ Ճշմարիտ է։ Իմիջիալոս ներողություն եմ խնդրում, այսօր համայնքներ կան, որ լավ օրինակելի անձին ներկայացնելու համար մատնացույց են անում հենց հայ համայնքի ներկայացուցիչները։ Այսօր էլ է այդպես։ Ամենայն ազնության եմ ասում, անցանք չէ տարիներ, կռիվ էր, ազնվագույն տղեկ են, ինքնակամ գնացին, այդ նահապետի ժառանգորդները էին, հայ էին, մարդ էին, ազնիվ էին, տեսակը։ Ինչի եմ սա ուզում բարձրաձայնել, որ երբեմն ասում են, թե հայ է էլ մի բան արած կլնի։ Այդ ինքան սխալ մտահոգությունը մեր մեջ սրսկել են, ու ոնց որ մեր ողնաշարը դառնա ուզում ինչ արդեն։ Ես ուզում ճիշտ հակառակն ասեմ, եթե ստորություն անում, ուրեմն նրա արունը հարամ է, հայ է, նման բան չի անի։ Այսինքն դա կարա սիրուն լակմուս լինի, դա հայ է, թե խառնածի մի բան։ Ուրեմն հայ է իմ համոզմամբ Աստծո ստեղծած ամենաանուշիկ, ամենաճշմարիտ, Ադամի, Նոյի, Հաբետի ամենաուղիղ ժառանգորդը, որը կոսում է նաև Ադամի լեզվով, Հաբետի լեզվով, Նոյան լեզվով։ Ես կարծում եմ դա է ճշմարիտը։ Ու դա պիտի լինի մեզ համար առաջնորդողը, եւ ոչ միայն մենք երբեւե պիտի չհամաչենք, որ մեզ ասեն հայ է, հայ է, ես ինչ ճիշտ հակառակը։ Եվ պիտի տեղը դնենք։ Ի վերջո, եթե խորանում ենք տարբեր ոլորտների մեջ, ամեն ինչի մեջ, ամեն լավ բանի մեջ հայ մատը խառնա։ Այդպես է, դեպես չի։ Անցյալի եւ այսօրվա։ Վատի մեջ էլ են ասում խառնա, բայց նա արդյոք հայն է։ Հիշում ենք Սանասար Բաղդասարը, որ Քարսուն ընտանիք դարան, ասում է, սկզբից մեր տները սարքենք, թե ես Քարսուն ընտանիքի, ասում է, նրանք տկար են, նրանց սարքենք, մեր է հայրը սարքենք։ Այդ արժանականը, որ մեր էպոսի մեջ մեր զավակները ներկայացված են ծուր, խենդ, ազնիվ, շիտակ, տարբեր, բայց ընդգծված նենք բաներ չկան։ Ազնիվ են, ազնիվ են։ Տեսակի մասին է խոսում, կարծում եմ, էլի։ Ու կարծում եմ, որ եւ հոգեվոր դասը, եւ մեր արվեստի ոլորտը, եւ ընդհանրապես այս քարոշությունը մեզ պակասում է, որ ի ցույց անենք, որ հայը ազնիվն է։ Ազգային դիմագծի նկարագրի բնավորության մեջ բավական ընդգծված տեղ է ունեցել, եւ այսօր էլ ունի, թեև վտանգված է մոր կերպարը և կնոջ կերպարը։ Եվ հենց մեր մատնանշած այդ պրոպագանդան և շատ ագրեսիվ պրոպագանդան հենց առաջին հերթին ուղված են տանիքին, իդեմս մոր և կնոջ։ Ինչպես եք դուք տեսնում հայ մոր այսօր և հայ կնոջ այսօր։ Մեր անցյալից եթե գանք, մենք որևէ ժամանակաշրջանի մեջ որևէ մի հայ կնոջ, հայ թագու, հայ իշխանու բացական կերպար չունենք։ Եվ բացի այն, որ բացական կերպար չունենք, նաև մեր արքաները, իշխանները ինքան բարձր են դասել իրենց կանանց, եւ միշտ հաշվի է դնստել, երբևէ հայ կինը իր ընտանիքի մեջ արհամարված չի եղել։ Այլ բանը, որ տան գլուխը, այո, ամուսինն է,
բայց կինն էլ կողագիցն է եղել երբևէ չի ստորադասվել այսօր էլ է այդպես այդ խճճումը տեղի ունեցավ կարծում եմ մի 20 տարի առաջ երբ որ տղամարդկանց համար աշխատավայրեր չէին ստեղծում նույն արեմցյան այդ ընկերությունները են չէ՞ մեջտեղի կեր Հայաստանում կանայք աշխատանք ունեին տղամարդիկ չունեին պատկերացրեք ցանկացած ընտանիք որտեղ որ կինն է աշխատում ու տունը կինն է պահում տղամարդու համար հայ տղամարդու նախ վայել կեցվածք չէր դա եւ այդ ամբողջ արդյունքում շատ ընտանիքներ քանդվեց ինչ որ իմաստով համաձայն եմ ձեզ հետ բայց կա նաեւ մյուս կողմի նաեւ մեղավորությունը այսօր հայ տղամարդը ինքը հայ կնոջ նկատմամբ վեհանձն է ինքը տղամարդ է այդ առումով եթե խոսում ենք այդ տղամարդու մասին այո Եթե խոսում ենք այդ տղամարդու մասին, օրինակ սովետի ժամանակ սովետական ընտանիքի մոդել էին ուզում մտցնեն հայոց մեջ նաև։ Եվ այդ խոպանչիները, չգիտեմ ինչ, այդ խոպան ասած հսկացողությունը, այո, թե բացասական։ Ահա, դրանք բերեցին դիքը սովետի հետ, սովետից առաջել է եղել, եթե Երևան Լալեան ենք մենք կարդում ազգագրական այդ հանդեսները, մեր գյուղերը ամբողջտար վիճակում են եղել։ Բայց ոչ այս մասշտաբի։ Այսինքն արտաքին ներեվացող խնդիրները դեռ չի խոսում են մասին, որ կին առամարված է հայոց ընտանիքում։ Ես չեմ կարծում, որ հայ կինը այդ խնդիրները ունի հայոց մեջ։ Ինքան ինչ կան, որ եվրոպաներում աշխարում կա, ստեղ էլ անցակուրս աշխարհ ամենտեղ կա։ Չի կարելի մատի փաթաթան անել, որ ասեմ, չի իր կնոջ անդացեցում, ամենտեղ դա կա։ Օրինակ Ֆրանսիայում ես ինքս տեսել եմ, մի տան ապրում էի հարևանը, ամեն օր կնոջ ծեցում էր, ֆրանսուզ էր։ Օրինակ թե մուսուլման էր։ Չէ, ֆրանսիացի էր։ Բայց մենք այսօր բավական մեծ բանակ ունենք միայնակ կանանց, ամուսնալուծված կանանց, բռնության ենթարկված կանանց։ Այսօր տղամարդիկ կան, դե ես պայմանական եմ ասում տղամարդիկ, նկատի ունենալով սերը։ Այո։ Որ իրենց կանանց նույնիսկ մղում են տրաֆիկինգի, սերական շահագործման, գումարի համար, իրենց հաճույքների համար։ Հասկանում եք։ Եվ դա Եթե քրոնիկոնը նայում ենք մենք ժամանակագրություն այդ լուրերը որ գալիս են անընդհատ մեզ այսօր սարսափելի երևույթներ կան որ մեզանում որ միգուցե չեմ կարծում նախկինում եղել է պարզապես ինֆորմացիա չենք ունեցել հասկանու եւ յուրաքանչյուր կնոջ ըստիս յուրաքանչյուր չհաջողված կյանք ունեցող կնոջ թիկունքին տղամարդ կա կանգնած իր մեղավորությամբ հանդերձ Հիմնական պատճառը իմ կարծիքով այնուամենայնիվ բարոյազերկումն է ազգի տեսակի պետության բարոյազերկումն է եւ նաեւ դրան գումարած այս սոցիալական վիճակները։ Երկիրը բարոյելքվեց, կործանվում է ոչ չնա երկիրը։ Մենք շատ հաճախ այդ եզրին հաճախ չասեմ, էլի մեր օրերում մոտենում ենք։ Պետք է զգոն լինենք։ Պարոն Աղաբաբյան, մենք քրիստոնյա ենք մեր կենցաղում։ Թե շատ ավելի հայտարարում ենք, օրինակ մի օրինակ բերեմ այս օրինակի վրա, մեկ ուրիշ օրինակ եմ ուզում բերել։ Պարոն Սևակը լավ հայտնի խոսք ունի Նարեկի հետ կապված գրքի։ Նարեկացու մատյան, ասում ավելի շատ համբուրվել, քան կարդացվել, հասկացվել է։ Մենք այսօր ավելի շատ չենք ասում այդպեսին ենք կամ արտահայտում ենք առնվազն մոմավառությամբ եկեղեցում, քան փորձում ենք քրիստոնեական արժեքները ապրել մեր կյանքում։ Մի բայաղուշ բան պիտի ասեմ։ Նավացեք։ Եթե խոսենք հայի մասին, քրիստոնյա։ Հայը, ինչքան ես ճանաչում եմ Հայաստանում, քրիստոնյա է։ Նրանք, ովքեր խառնածին են, այդ ձեր ասած են, թատրոն են խաղում, 10 մոմ կարող ավարեն, 20-30 եկեղեցի կարող սարքեն, չէ՞։ Գնում ծանրագույն մեղքեր են գործում, միապ մեր եկեղեցին կառուցում, բայց մենք գիտենք չէ իրենք ովքեր են։ Իմ կարծիքով այդ ձեր ասածը հային չի վերաբերում։ Դա վերաբերում է խառնուրդներին։ Ես մի քիչ խիստ եմ վերաբերում, որտեղ մենք տեսակ կործնելու խթրի առաջ ենք կանած։ Պետք է հստակ լինենք եւ կոնկրետ քայլեր կատարենք։ Շատ չի հայը։ Ամբողջ աշխարհում շատ չի, այդ միլիոններ, որ ասում են, այնք բաներն են, այնպես ինչ որ ժամանակ, ինչ որ տեղ, ինչ որ չափով հայարուն է եղել մեջները, բայց տանող ուժը հայի տեսակը պիտի լինի։ Հենց հայի տեսակը չի լինում, տանող ուժը խառնում եմ ամեն ինչ, ինչի՞ է դառնում։
Իսկ թե մա խորենացին մեզ համար պետք է առաջնորդող լինի։ Ու անընդհատ կարդալով դա մեզ շատ ճանապարհներ ճիշտ տալի իմ կարծիքով։ Օրինակ ես առաջ անգամ Ղարաբաղ գնացի 92 թվականին, երբ որ Շուշին ազատագրվել էր ու բանը Լաչինը կես հայերի ձեռներ, թուրքերի ձեռներ մոտավոր ուղություն վերցրել եմ եւ ասու կանչով մի հատ ադրճանակ կար ստեղոտ կտես։ Թուրքերի մեջով գնացել եմ հասել Շուշի առաջին անգամ։ Ես ոչ հետախուզ էի, ոչ ինչ գիտեմ ինչ էի, ասու առանձնորդություն է կար այդ ժամանակ։ Օրինակ Պեր Լաշես գերեզմանատուն որ գնացի, Անդրանիկ Զորավարի գերեզմանն էի ուզում գնայի։ Քարտեզը կար, ուզում էի նայի նոր գնայի։ Հետո ասացի, եթե ինքը մեր իսկապես զորավարն է, կարծում եմ նա էներգետիկան զորավոր պիտի լինի։ Փորձեմ սրտի զարկով գտնել։ Երևի շատ մարդկանց համար սա աբսուրդ է թվա, բայց ուղիղ գնացի եւ Անդրանիկ Զորավարի հետ արցանը այդ բանը ռաբիս մի հատ արցան կանգնած եւ այլն։ Ունենց էի հուզվել։ Այսինքն թե մենք մեր առաջնորդողը ունենք, մնում է որ ականջալուր լինենք։ Մենք լսենք իրեն։ Շուշիում դուք պատերազմի տարիներին, երբ որ շարունակվում էին դեռ այդ գրողները կամ հակամարտությունը դեռ կար ցինադաթարից առաջ, ցուցանդես է կարել։ Այո, 92 թվականին։ Այսինքն այդ մտքի հղացքը ինչպես եղավ։ Ուրեմն ճիշտն ասած, ես փոքր ժամանակ հավ նույնիսկ սիրտ չի անում մորթեի։ Սրտի ցավ էր տալի, մեղքս գալիս էր։ Մի անգամ էլ պիսի առիթ եղավ, այնուամենայնիվ ասի, կենթանի արած ես ոնց մորթեմ։ Հետո ես պատերազմը որ սկսվեց կարիներ եւ այլն, ես էլ դարա պատերազմի մասնակից եւ կրակող, ասեմ մարդասպան պատերազմը։ Ու Շուշիում մի կնոջ դիակ էր, ոտքովս ընկավ Շուշիի տարածքներում, էլի Շուշի մոտերքներ։ Նորից ես անտարբերությամբ անցա, հետո երեկոյան հիշեցի, որ ես քի հավ չեի մորթում, ես չեմ կարել, ես չի ազդում։ Մի քիչ իմ տատիկին նման էր, ճիշտ ասած, այդպես տատիս հիշեցի ու հիշեցի երևույթը։ Ու միտք առաջացավ իմ մեջ, որ լավ ինչ կարելի անել, որ ես լալ նկարիչ եմ, ես տեսակն եմ եղել, այսօրն եմ ընկել, բայց տղեկի վիճակը ինչ պիտի լինի։ Ես կարող եմ իմ նկարների ցուցանդես, այսինքն մտածեցի մի հոգևոր դրական իմպուլս է պետք, այսինքն ոչ միայն պատերազմով, այլ պատերազմ ենք նաև մշակույթով, որ չգազանանանք։ Ու այդ մտքով ընկերներիս ասի, ես կնեմ իմ նկարների ցուցանդեսը բերեմ։ Կռիվա է պատերազմը, երիտ դժվեցի, ասի չէ պիտի գնամ։ Եվ իրախություն մեզ պիտի ասեմ, որ մեզ միացավ, իմ հետ գաղափարին միացավ նաև Նարեկ Արական երգչախումբը, որտեղ երգչախումբը մեր երգում Տեր Բաբկենը, Տեր Շահենը, եղբայրները եւ էլի կան, որոնք որ քահանական դասի մեջ են հիմա։ Եվ 40 հոգով, որ թիվներ։ Դա 92 թիվներ, 92 թիվի հունիս ամսի սկիզբն էր, այսինքն մի ամիս չկար, որ Շուշին ազատագրվել էր էլի։ Այդպես գնացինք ֆրակներով, բանով, Ղազանչեցուց եկեղեցում, ուրեմն պատարակ արեցին առավոտյան, ես մկրտվեցի, դիչ այդ մկրտված չէի, դեպի պատկերասրահում ցուցահանդես բացեցինք, հետո հաջորդ օրը Ստեփան Ագերտում, թատրոնի շենքում համերգ եղավ եւ այլն, ընդ որում օֆիցիալ բաներով, պաստառներով, ավերակները դեռ կային Շուշին։ Պատերազմը գնում։ Ընդամենը մեջը մաքրել։ Գալիս ռմբակոծում էին, բան էին անում։ Պատերազմը, ուղղակի այդ սնարիադների բաները այդ դուփերը հանել էինք, բան ավերակ էր էլի, գմբետը չկար եւ այլն։ Հետո գնացինք բան Գիշի, Սպիտակա Շեն գյուղերը, այնտեղ համերգներ է տվեցին, դա ցուցանդես չէր լինի գյուղերը տանել։ Մի խոսքով և Փարքասու դա իր բանը նպատակը ինչ որ չափով հասավ այն իմաստով, որ մեզնից հետո շարունակություն եղավ, տարբեր խմբեր սկսեցին գնալ։ Բան իհարկե ես վերադարձի այն նորից անցա այդ վրցինը փոխարինեցի նորից այն մյուս վրցնով, բայց կարծում եմ անպայման զուգահեռ պետք է մշակույթը, օրինակ ինձ հաճախ ասում են, դու հաճախակի ես ցուցահանդեսներ անում, իսկ ես այն կարծիքին եմ, որ լոդրություն եմ անում, քիչ եմ անում։ 50 տարեկան 60 ցուցահանդես։ Հա։
ու ինչի եմ այդ ասում, որովհետև այն ինչ որ ես նկայացել դա իմ չի։ Դե ի՞նչ բախտաբար դա ներկայացնելու խնդիրն էլ է քո վրա ընկնում։ Ու եթե դու ասում վերսրածը տվել ես ու դրա մեջ մի դերական բան կա, պարտավոր ես դա ուրիշին էլ տալ։ Իմ կարծիքով այդ հոգևոր ծարավը պետք է անպայման տրվի։ Պոեզիան պետք է անպայման հնչեցվի։ Ես մեկ-մեկ բացում եմ բանը, գիրքը կամ այդ Facebook-ով Համոսահյան մի Անուշի Կեջյունի։ Հաճախ այսինչ անպոեզիա ժամանակներ ենք ապրում, Տեր Աստված։ Եվ դրա արդյունքում է, որ այսքան չարանում ենք։ Ես էլ եմ իմ վրա ասկում եմ, որ այս ամբողջը ամեն մեկիս վրա կաթիլ-կաթիլ ազդում է։ Եվ կարծում եմ, որ եւ հոգեվորականները, եւ հոգեվոր աշխարհի մարդիկ, որոնք որ իրենց մտահոգելուն համարում, անելիք շատ ունենք։ Մեր ժողովուրդը մեղ կա։ Մենք մեզ մեդան ենք գցել, մեջտեղ ենք անել, ուրեմն պարտ ունենք նաև այդ նամուսով տանելու եւ այդտեղից դափնիների ակնկալիքով չմտնել այդտեղ։ Շնորհակալություն մեր հավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու համար։ Մենք դեռ մեր զրույցը կշարունակենք։ Կեսել եմ, շնորհակալ։ Շուակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է եւ մեր զրուցակիցներ՝ գեղանկարիչ Նիկոլ Աղաբաբյանը։ Մնացեք խաղաղության եւ սիրո մեջ։